Լաչինի միջանցքը արդեն 11-րդ օրը փակ է բնապահպան ներկայացող ադրբեջանցիների կողմից։ Վարչապետ Փաշինյանը հայտարարել է, որ ռուս խաղաղապահները չեն կատարում իրենց պարտավորությունը, Մոսկվան արձագանքել է։ Не принимается подобное отношение к нашим миротворцам. Լաչինի միջանցքի փակման պատճառով Երևանը չեղարկել է վաղը Մոսկվայում նախատեսված Հայաստանի, Ռուսաստանի, Ադրբեջանի արտաքին գործերի նախարարների հանդիպումը։ Չնայած եվրոպական դատարանը Լաչինի միջանցքի փակման հարցով Ադրբեջանի նկատմամբ միջանկյալ միջոց կիրառելու որոշում ընդունեց, այդուհանդերձ Երևանի ակնկալիքները դրա արդյունքներից մեծ չեն։ Եթե իրավիճակը չհանգուցալուցվի, մենք էլի շարունակելու ենք հետևել, նաև ներկայացնել լրացուցիչ փաստարկներ, լրացուցիչ ապացույցներ։ Պատերազմի մեկնարկից հետո իր առաջին օտարերկրյա այցով Միացյալ Նահանգներում է Ուկրաինայի նախագահը, Վաշինգտոնը Կիևին նոր օգնություն է տրամադրելու։ Thank you so much.